ասեմ, այդ մանկությանը ասում եմ, շատ կողամիցում կայշկանցումերը պետք է այսպես ասած ուշ լինենք, այսինքն զգուշ լինենք, արագ օրենքներ չընդունենք, այսինքն գործերը պետք է հիմնավոր լինեն, շատ կողակամության հարցը հիմնականում քննադատվում, որ Արքելուս, ոնց որ թեմայի ձեր հարցը մի քիչ թեմայից դուրս է, որովհետև տեսեք, մենք ասում ենք խնդիրը, դες սպասեք խնդիրը ներկայացնեմ, մի հատ կրկնենք, հասկանաք։ Ասում եմ, որ հրատապ չի իրեն համապատասխան բժշկական օգնություն չի ցուցաբերել։ Ես պայմանական ասեմ, օրինակի ին վրա բեմ, ես տարապում եմ այնպիսի հիվանդությամ, որի պայմանեմ ես չի Հայաստանի հարցում բժշկական օգնություն չեն կամ ցույց տան եւ ինձ ցույց են տալիս պետությունից դուրս գամ։ Եթե պետությունը ինձի հրատապ օգնություն չի ցույց տալիս, սա Հակառակը պետք է խոսալ դանդաղության մասին, ոչ թե շտապողության մասին։ Որ գործի մասին է։ Այդ որ գործի մասին, ասեք, որ ես գործով ասեմ։ Սինքն ի՞նչն է շտապողություն ցույց տվել։ Որ պետությունը, այսպես ասած, պարտվի մի դու, հա, այդ գործերի շտապ այդ կազմելու երկի մասին է, հա։ Ես առաջ անգամ լսում, որ քրեական դատավարության ռազմական համավարձ ընդհանրակարգը պահպանելու դեպքում ընդ որում այդ օրենսգիրքը ընդունել են նախորդ իշխանության պայմաններում, հա, եթե չեմ սխալ չի դավաճամ, 99 թվականի հունվարի 11-ին թե 19-ը ուժի մեջ մտել է օրենսգիրքը, այդ օրենսգիրքով համակարգով մենք գործընթացը իրավապահ մարմինը կատում են, ինչ որ իրավաբան ասում է, որ դա շտապողական է, դա շտապողական չինի, քրեական դատավարության ռազմական համավարձը ժամանակացույց է, այլ բանը, եթե ժամկետը համակարգը 1 ամիսի իրենք անեն ընդունենք 5 օրում, դա կարող ասեք շտապողական է, բայց եթե օրենքով, եթե որևէ կետ իրանք չեն մանդնաշնում, որ ժամկետից շուտ են կատարել, դե ո՞նց կա որ շտապողական ծույլ։ Ամաղտասը կներեք, օրինակի համար կես ժամը պետք ինձ հասնել ոդկով ինչ որ X կետից Y կետ, ես հասնում եմ 10 րոպե, դե կարող ասեք դուք շտապում եք, բայց եթե ես կես ժամում էլ հասնում եմ, ո՞նց կա մի շտապեմ։ Օրինակ եթե ես վերեք, օրինակ պատասխան Արթուր Վանեցյանը եւ Հայդարի Քոչարյանը Կաշապկով այսպես կոնգրեսը գնելու գործի մասին ինքը հենց խոստովանեց, որ ես շտապեցի գնահատական տան դեր հիմնավոր չէր բարձրեց, որ կողմերի գնացող մասին Դուք լսել եք ամբողջ նախադասությունը։ Եթե նախադասություն լսեք, տեսեք, եթե ընդեղ եք լեղել, կա մեղադրանք առաջադրված կամ փաստեր հավաքրված օպերատիվ տվյալներ, եթե խոսքը վերաբերում է գնահատմանը, այո, ես էլ եմ ասում, որ բազմաթիվ գործերով գրեթե բոլոր իրավաբանները, եթե գնահատական են տալիս որոշակի փաստերին, հնարավոր է սխալվել։ Այսինքն, ընդունենք փաստական համագամակները հավաքվածը, մենք ուզած չուզած պետք է գնահատական տանք, արդյոք պետք է արարքը որակվի, պայմանական ասեմ կաշառք ստանալ, թե փողերի լվացում, գնահատականը տրվում է, այնուհետև փաստերը համալրվում են եւ կարող է գնահատականը փոխվի, այդտեղ շտապողականության բան չի, դա նորմալ երևույթ է նախատեսված քրեական դատավարության ռազմական, չէ, չկա որևէ պետություն, չկա որևէ պետությունում որևէ պետությունում որևէ քնիչ, որը բացառում եմ ես, բնականաբար բոլորին չեմ ճանաչում, որ իր գործնեության ընթացքում մեղադրանքը փոփոխած չէ, այսինքն մեղադրանք են արժել մի հոդվածով, այնուհետև փաստերը համալրվել են, առաջադրվել են այլ հոդվածով, ցանկացած քրեական դատավարության ռազմական մասնագետ կամ իրավունքի մասնագետ ձեզ կասի, որտեղ որևէ իրավական խնդիր չկա, արարքները միշտ կարող են վերաբերակվել, արարքները հարուցվում են ինչ որ իսկ փաստերի շրջանակում, այնուհետև հավաքվում են լրացուցիչ փաստեր եւ վերաբերակվում է, թե ինչ որ խնդրահարույց շտապողական խնդիր չկա։ Փոխվել են բարո բագասանից հեղափոխությունից հետո եւ անսխալ են գործում պրոֆեսորներ են դարձել։ Ես ուզում եմ ասեմ, որ ոչ թե իրավաբանները, այլ մեր հասարակությունը, մեր լրագրողները, մեր փաստաբանները փոխման ճանապարհին են։ Ես ուզում եմ ասեմ, որ իրականում խնդիր կա, ինչպես ես ասացի, բայց չգիտեմ ինչի լավ չերեսես պարոն Մարոյանը, խնդիր կա քնչական մարմիներում, հետաքնչական մարմինում, մեծ խնդիր ունենք դատարաններում, մեծ խնդիր ունենք փաստաբանների շրջանակում, բժիշկների հետ, այդ թույնս տվում է լրագրողների, բոլոր ոլորտներում է խնդիր ունենք, բայց մենք խնդիր ունենք, կնենք միտքս ավարտեմ, մենք խնդիր ունենք, որպեսզի վերապատրաստենք այդ մարդկանց, որպեսզի վերափոխենք օրենքները, ձեզ հավաստիացնում եմ, այսօր քնիչները ահավոր ծանրաբերված են ինչու, որտեղ օրենքները այն ժամանակ, երբ որ ընդունել են, երբ որ պաստաբան Նիկոլայ Բաղդասարյանը ասել, այս օրենքների պայմաններում օրենքները ընդունում են այնպեսի, որպեսզի լայն հայեցողություն տան քնչականի պետերին, քնիչներին, բայց արդյունքում քնիչները բավական մեծ ծանրաբեր ներվում են, այն մեկ մոտակա ժամանակում կներկայացնեն քրեական դատավարության ռազմական փոփոխություն, որը կբեռնաթափի եւ քնիչներին, այսինքն ես երեք ասացի, ծանոթման համակարգակը փոխենք, կդարձենք էլեկտրոնային։ Թղթային տարբերակով, երբ որ կանչում են մեզ հարցակրում են լրագրողներին, գիտեք, մի քանի ժամ ցուցմունք է գրում, դա կփոխանվի շատ կարճ ժամանակահատվածում։ Դատական համակարգում փոփոխություն կտնի, անիմաստ չեն նյութերի հրապարակում լինի, այստեղ կան լրագրողներ, որ նստում են դատական դալիճում, ամիսներով նյութեր են հրապարակում, չեն հասկանում ինչի։ Հարցակրության մեթոդաբանությունը փոփոխ
փոփոխվի։ Այսինքն այն ինչ որ մենք դատական համակարգում եւ քնչական համակարգում անում ենք ամիսների ընթացքում, դա կփոխանվի շաբաթվա։ Հետեւաբար քնիչը բավարար ժամանակ ունենա, այդ ձեր հարցին էլ պատասխանեմ, իր վրա աշխատելու եւ վերապատրաստվելու։ Պարոն Բաղդասար, այսօր այդ ժամանակը չունի կարծիքը։ Նախորդ իշխանության օրոք գախնալուսման հետ կապած քնիչ հանձնաժողով էր ձևավորվել, զբաղվում էր գախնալուսման գործով։ Նույնիսկ մի քանի հոգու կանչեցին այստեղ։ Ես կուզենայի իմանալ քնիչ հանձնաժողով շարունակելու իր գործառույթը, թե նորն է ձևավորվելու, դուք տեսնում եք նման հարաբերություն։ Տեսեք, այդ տվյալ հանձնաժողովը ձևավորում են օրեն կանոնակարգով, համապատասխան հոդվածով նախատեսված ընթացակարգով, չեմ ուզում այդ իրավական ընթացակարգերը մեջ բերեմ, եւ կան նպատակը։ Կոնկրետ այն խնդիրը, որ դուք բարձրացնում եք, դա գործիքակազմը, անհրաժեշտ գործիքակազմը ունի քրեական գործով քննիչը, եւ ես իշխան գիտեմ, քրեական գործը փաստի արդիվ հարուցվել է, գործը քննվում է, այն երբ որ գործը կքննվի, այդ բոլոր փաստական հանգամանքները կհավաքագրեն, այն չի բավարի մեր հասարակությանը, չի բավարի պատգամավորներին, ես ինքս, հա, կողմ եմ, որպեսզի եթե այդ հարցը բաց կմնա, դա կարևորի դում է, բոլորս էլ հասկանում ենք հարցը, եթե այդ հարցը բաց կմնա, անպայման քնիչ հանձնաժողով կձևավորվի, բայց այնտեղ քնիչ հանձնաժողով ձևավորելու ընթացակարգեր կան եւ պահանջներ կան։ Պարոն Բաղդասարյան, եւս մեկ հարց, վերջին ժամանակներ այսօր մուկահարիս տվյալական գործերի հետ կապված հայտնում։ Ըստ ձեզ այդ ինքնաբացառքները արդարացված են, թե որոշ առումով գուցե այսպես փորձում են ինչ-որ պատասխանատվությունից, որը հետագայում կարող է նրանց հասցեին քննադատություններ բերել։ Ցավոք սրտի այդ ինքնաբացառքի ինստիտուտը մեր պետությունում այդպես էլ որոշ դատավորների կողմից ճիշտ չընկալվեց։ Ես արդեն մի քանի ամիս է Ռոբերտ Քոչյանի գործից հետո պարզաբանում եմ, որ դատավորը Արզումանյանը Ալեքսանդր ինքը սխալ գործընթաց է արել։ Այսինքն այն քրեական դատավարության 90 հոդվացի 6-րդ մասում նկարագրված գործընթացը, որը իրեն հնարավորություն է տալիս ինքնաբացառք ընդունելու եւ այն ինչ որ մամուլում հրապարակվեց պաշտպանների կողմից, չի համապատասխանում օրենքի պահանջին։ Ինքնաբացառք կարող է ընդունել ըստ իրավունքի տեսակի երկու դեպքում, երբ որ սուբյեկտիվ անաչառության եւ օբյեկտիվ անաչառության դեպքեր կան։ Նելի Բաղդասարյանի գործով ես երբ որ ես լսել եմ այդ փաստարկները, այնտեղ ոչ սուբյեկտիվ, ոչ օբյեկտիվ անաչառության դեպքեր չկան։ Դատավորները իրավունք ունեն հրաժարվել արտացիան իրականացնել, դա գրված է համաձայնության մեջ, դա գրված է քրեական դատավարության գիքի մեջ, իսկ եթե իրանք ընդունում են ինքնաբացառքի որոշում ճակատների մասը գցելու գործի իր վրայից, դա առնույնական է, դա դատավոր պետք է ընդհակվի պատասխանության։ Սա լծակ ունի եւ արտացիան նախարարը, եւ լծակ ունեն համապատասխան կարգապահական հանձնաժողովը, պետք է հարուցի կարգապահական վարույթ դիմի դատական խորհրդերի։ Այդ պետք է արտացիան նախարարին հարցնեք, որտեղ սա կարծում եմ, որ արտացիան նախարարությունը բոլոր դեպքերում պետք է արձագանքի է սա ինքնաբացառքների, որտեղ ինքնաբացառքների մի մեծ զանգված է գալիս։ Ինչի՞ պիտի դու չուզենաս այդ գործը քննես, մտահոգություն ունենալով խնդրեմը չվերցնես ձեր, թողնում այդ գործը, թողնում ես ուրիշի։ Իմ կարծիքով, եթե ես լնես սա անձնական գնահատականի խնդիրը, ես անպայման վարույթ կառուցեի, որպեսզի գոնե ստուգենտենան օրինական ընթացակարգերը գնում, թե չէ, որտեղ արտացիանից հրաժարվելը անթույլատրելի է մեր պետությունում։ Բայց այնտեղ կարող է խոսքը գնա նյութական, դատավարական, շատ նրբություններ կան, որի մեջ եթե մխրճվենք հիմա, չեն կարողանալ զզգան։ Չի կարծում, որ երեկ էլ նոր արկիալիստիչն է, երբ այդ առավել զորեց ամբողջը լինում է, ստացված մեծ նոր Էդմոն Մարոկյանը նման բան չի ասել։ Երեկ եթե դուք դալիճում լինեք, կլսեք։ Չէ, դուք լե միտքը լավ չեք հասկացած։ Էդմոն Մարոկյանը ուրիշ միտքեր ասում, որ ինքը ներկայացնում էր Մանվել Գրիգորյանի փաստաբանի գործը եւ ներկայացնում էր, որ Մանվել փաստաբան Ես էլ պարզաբանեցի, ինձ թվում է լրագրողներներ երեք հարց տվեցին, կարող եք բոլորը բացեք Արլիս համակարգը, սխմեք այնտեղ քրեական օրենսգիրքի դրույթը, բացեք 342 3 հոդվածը, կարդաք երկրորդ մասը եւ տեսնեք այն ինչ որ Էդմոն Մարուկյանն ասում է, պետք է քրեականացնել, վաղուց քրեականացված է եւ քրեական օրենսգիրքը նախատեսում է պատիժ, եթե արդարացան դեմ ուղված հանցագործությունը, որը դրսեւորվել է դատավորության մասնակցին վիրավորանք հասցնելու։ Մեկ է պարզաբանեցինք, որ եթե դու արժանապատվ
հանրության անձ եւ արժանապատվության գլխի մեջ մտցնում ես փաստաբանին, ինչի լրագրողին չես մտցնում, որտեղ լրագրողը ավելի խոցելի է, ինչի՞ չես մտցնում բժիշկին, շտապօգնության աշխատակցին, տարբեր բնագավառի մարդիկ կան, որ եթե դուք առանձնացնում եք փաստաբաններին եւ նոտարներին, ես չեմ տեսել նոտարին արգելից, որ գնան ինչ որ մեկը վիրավորի նոտա, մտնի կաբինետ, ասի առանձնասենյակ, այս ինչ պայմանագիր ես գրեք ու եւ սկսի վիրավորել, նման դեպք չեն գրում, բայց ի՞նչ են իրանք առաջարկում, ասում են նոտարին եւ փաստաբանին անկախ նրանից, որ կա արդեն քրեական օրենսգրքի 343 հոդվածով նախատեսված այդ սահմանումը եւ դատավարության մասնակից սահմանումը, դուք կարող եք բացել քրեական դատավարության օրենսգրքի 6-րդ հոդվածի առաջին մասում գտնեք դատավարության մասնակից, այդ թվում նաեւ պաշտպան ուժողի ներկայացիչ, եթե իրան մի անգամ դա արդեն քրեական օրենսգրքը նախատեսում է քրեական բաժանել, ասում եմ միատել ավելացնենք, որ լրիվ ապահովված լինի, այդպես չլինի, նախ այդ իրավաբանորեն չի լինում, երկրորդն էլ տրամաբանություն է բացակայում։ Պարոն Մաղդասարյան, շարժմանքի քաղաքացիները բողոքում էին այս կամային որոշման դեմ, ասում էին, որ պետք է Ես կարող եք դուք բացել, ես ձեզ հետաքրքրությամբ համար ասեմ, բացեք այդ նման ակցիաները, որ տեղի ունեմ Ամերիկայում, Ֆրանսիայում, Անգլիայում տեղի ունեմ նման ակցիաները եւ համոզված եղեք, որ Հայաստանում շատ քիչ է նման դեպքեր։ Եվ դա նորմալ է, ժողովուրդ, որպեսի ակցիա տեղի ունենում դատանի դալիճի դեմ։ Պարոն Մաղդասարյան, շարժմանակերպ այս կամային որոշման դեմ բողոքում էին քաղաքացիները, ասում էին պետք է ի սկզբանե բոլոր դատավորներից ազատվեին, նոր մարդկանց նշանակեին, որպեսզի նաև այսպես նախորդ իշխանության ներքո գործած մարդիկ չլինեին, հնարավոր է դա ավելի շուտ իրականացնել, մեխանիզմներ կային, այս պարագայում ի՞նչ պետք է։ Այս պարագայում, եթե դա իմ անձնական կարծիքն ասա, ոչ կառավարության, ոչ ազգային ժողովի, ոչ խմբակցության, ոչ մեր հանրային կարծիքն է, պետք է կիրառել անցումային արդարադատության գործիքակազմը, որտեղ նախատեսում է, թե ինչ կարգով պետք է այդ նախորդ իշխանության ժամանակ նշանակված դատավորների հետ կապված հարցը լուծում ստանա։ Ես բազմաթիվ անգամ պարզաբանել եմ մամուլում, ես այդ մասին դասախոսություն եմ կարդում, թե ինչ ընթացակարգն է պետք անցնի, մենք առաջ չընկնենք այդ հարցը քնարկվի խմբակցության կողմից, եթե քնարկվի, ես ինքս առաջարկություն կանեմ, չգիտեմ, ինչ ձևաչափով, որ ստեղծվի աշխատանքային խումբ անցումային արտադրության վերաբերյալ, շատ արագ կանեմ, որովհետև փաստաթղթերը մենք մեր գործընկերների հետ վաղուց պատրաստել ենք, մնում է այդ փաստաթղթերի քննարկման փուլը եւ անցկացման փուլը եւ այսքան հնարավոր է հենց այս տարի անցումային արտադրության ցանկ։ Ոչ թե հնարավոր է, իմ կարծիքով անպայման կլինի անցած տարի, այս տարի, բայց այդտեղ հարցադրումը կլինի, երբ մենք գործնականում էֆեկտը կստանանք, իսկ այդ էֆեկտը ստանալու համար ես կսկսեմ ձեր բեքգրաունդին, այսինքն ձեր պատասխանը, էֆեկտ եղավ թե չէ, որովհետեւ ես ինքս ներսից չեմ զգում էֆեկտ եղավ թե չէ, այդ դուք ինձ կասեք էֆեկտ եղավ եւ մենք հասանք այն հաջողության, որ յուրաքանչյուր քաղաքացի Հայաստանում համոզված է, որ դատավորը չի կարող կաշառված լինի, վերևից իրան չեն կանչեն եւ դրա արդյունքում է կվերանա ոչ մեկ փաստաբանի, ոչ կվիրավորի, ոչ կամպատվի, ոչ էլ ակցիաներ կլինի։